ձերբակալեցին, կալանավորեցին, ինչ է լինելու Նիկոլ Փաշինյանի իմպիչմենտի գործընթացը։ Հնարավոր է, որ տապալվի կամ նոր թեկնածու առաջադրեք ձեր պլանների մասին։ Ոչ, որովհետև դեռևս Դավիթ Համբարձումյանի մասով դատավճիռը օրինական ուժի մեջ չի մտել։ Բնականաբար փաստաբանները բողոքարկելու են և այդ ընթացքում նրա բոլոր իրավունքները պաշտպանվում են, այնպես որ Դավիթ Համբարձումյանը մնալու է մեր թեկնածուն իմպիչմենտի գործով որպես վարչապետի թեկնածու։ Պարոն Սարգսյան, դուք կարծում եք, որ Դավիթ Համբարձումյանին այդ գործընթացի պատճառով կալանավորեցին, քաղաքական պատճառներով։ Ոչ միայն այդ գործընթացի, իր դիրքորոշման պատճառով։ Ես չգիտեմ, ես խնդրել եմ մեր կուսակցությունում իրավական հարցերով զբաղվողներին փնտրել, տեսնել, արդյոք այդ հոդվածով այդպիսի պատժաչափ երբևէ կիրառել է, դեռևս ինձ պատասխան չեն տվել, որ կիրառվել է թե չէ։ Շատ դաժան որոշում են ուղղակի կայացրել, այն պարզ պատճառով, որպեսզի համաներումը որևէ ազդեցություն չունենա։ Պարոն Սարգսյան, գնալով վիճակը վատթարանում է, կալանավորել ընդամենը։ Մի քիչ կպատմեք ձեր պլանների մասին, ասել ու վերջ, էլի։ Օրինակ դաշինքներ, չգիտեմ, մի ինչ տարբերակներ եք մտածում, որ Նիկոլ Փաշինյանի իշխանությանը տուն ուղարկեք, օրինակ։ Ինչ ռեալ գործընթացներ կան, օրինակ, ինչ պլաններ կան։ Մենք այլ պլան չունենք, քան իմպիչմենտի գործընթացը առաջ տանելը։ Եթե ուրիշներ այլ պլաններ ունեն, այլ առաջարկություններ ունեն, մենք հաճույքով դա կլսենք։ Ինչ էիք ասում։ Պարոն Սարգսյան, գնալով վիճակը երկրի կարծես վատանում է, էլ եկեղեցու դեմ արշավ, էլ կալանավորներ, քաղաքական հետապնդումներ, հա, այսպես քրեականի տակ։ Այս ամենում դուք ձեզ երբ որ մնում եք մենակ, մեղավորության զգացում ունենում եք։ Եթե նույնիսկ այս փոքր խմբում մեկը կա, որ ինքը կասի, երբեք ինքը մեղավոր չի եղել։ Դե 18 թվի իրադարձությունների շատ լավ։ Ձեզ այս գործով արդարացրած դատավորի նկատմամբ կարգապահական վարույթ հարուցվեց և նա հեռացվեց դատական համակարգից։ Մտավախություն չունեք, որ եթե ձեզ մյուս դատավորներն էլ արդարացնեն, նույն ճակատագրին կարժանանան։ Բայց ես ինչ կարող եմ այդտեղ անել։ Դատավորները իրենք են որոշում արդարադատություն ապահովել, թե անձնական անվտանգություն։ Հովհաննավանքում տեղի ունեցածը, Հովհաննավանքում տեղի ունեցածին ինչպես եք վերաբերում։ Չեմ էլ ուզում այդ հայտարարության արձագանքել։ Բայց նորից է գնալու, պարոն նախագահ։